սատկեն թևի, ժենսկի պասատկայից տարբերվում է, հա, եթե խոսքը գնում է վերնաշապիկների բանի մասին, ես ընդեղ ֆիքսում եմ, որ 1-1.5-ից ավել պասատկա չունենամ, հա, պետք չի ինձ, ավել պասատկան գնում է պիջակին, ընդեղ մի քիչ ուրիշ հաշվարկա, հա, էլի 1/10-ի չափով կամ 4-ից 5, ընդեղ հաշվում են ըստ կտորից ելնելով, ընդեղ կարաշապ լինի, բայց վերնաշապիկների վրա մեծ պասատկաներ չեմ անում, 1.5-ից աշխատում եմ չգերազանցել, եթե գնում ա շապիկների մասին տրիկոտաժ, ոնց որ եւ կանացին, ըստեղ ոչ թե պասատկին կարա գնա այնքան քչանա, որ դառնա զրոյական, երբեմն նույնիսկ գնում ա, որ ընդհակառակը թևն ա ավելի փուճուր լինում, պակաս լինում, քան թե հիմքն ա, այդ կտրորի ձգվողականության հետ կապ ունի, որ ես ուսի հատվածում ձգվի սիրում նստի, տրիկոտաժը չի սիրում պասատկա, ինքը սիրում չի լինում, հա, դրա համար կարա, ասենք, մայկաներ կարելուց, ֆուտբոլկաներ կարելուց, ինքը կարա բաբշե պասատկա չունենա նույնն էլ լինի, լավ, ըստախ ես հիշում եմ, որ հանկարծ 3 սանտիմետր վերնաշապիկին պասատկա չտա, հա, մենք նայեք վիլյուրը